Գլխավոր գործընկեր United Technical Service ընկերություն։ United Technical Service-ը ներկայացնում է Գրոհե Գերմանական Ապրանքանիշի մասնագիտացված վաճառասրահ երաշխիքային սպասարկման կենտրոնը Հայաստանում։ Բացի այդ, Caldeway, MCH, Synergia եւ այլ ապրանքանիշերի արտադրանքը։ United Technical Service-ի կողմից կարևորվում է ոչ միայն որակը, բարձրակարգ մասնագիտական խորհրդատվությունը ու երաշխիքային սպասարկումը, այլև այն նոր մշակույթը ձևավորում բիզնես դաշտում, կարևորելով հայերեն խոսքի գործածումը։ Յուրաքանչյուր սանհանգույց, լոգարան եւ խոհանոց մենք կահավորում ենք մասնագիտական բծախնդրությամբ։ Վերլուծում հաճախորդների եւ դիզայներների բոլոր ցանկությունները։